Այդ սպառնալիքները, որ դուք խոսում եք առավոտից իրիկուն, հարցի պատասխան տալու համար, ով ինչի ամեն ինչ համար պատասխան եք տալու, ես պատրաստ եմ պատասխան տալու արժանապատվության համար։ Ես պատասխան եմ պատասխան տալու հայ լինելու համար։ Դուք պատասխան տվեք ձեր դավաճանության համար։ Դուք էլ պատասխան տվեք ձեր հանցագործությունների համար։ Հիմի ամեն մեկս էլ պատրաստ ենք պատասխան, ոչ մի բանից էլ չենք թաքցնում։ 44 օրյա պատերազմի այդ հանձնաժողովը որ ձևակերպել է, 6 տարվա մեջ խիչ եք բացահայտում։ Մի հատ բացահայտեք, տեսնեք այդ դավաճանները ովքեր են եղել, այդ սրիկաները ովքեր են այդ ժողովրդին, այդ ազգին, այդ երեխոցը տարել կոտորել, ովքեր են եղել, բացահայտեք։ Ի՞նչն է խնդիրը։ Խնդիրը մեր մեջ է, խնդիրը ձեր մեջ է։ Ձեր դուք եք երկրի ղեկավարը, ձեր տիրության տակ է ամենը։ Խնդիր կա դրա բացահայտելու, չէ, դրա մեջ կա մտավախություն, դրա մեջ կա հանցագործության սկզբ հիմքեր, որ այդ հանցագործության հիմքերը, սկզբունքները մեծ-մեծ կարծիք բան ա տալիս, կասկածանքի տեղ ա տալիս, որ բոլոր այդ բաները գալիս է ձեր կողմին։